Այսօր պետք է կայանար ազգային ժողովում դիս, արտահերտ դիս, որինչը մենք դոր եղանք հանրապետական կուսակցությունում եւ այնտեղ հանձնեցինք այն մեր պատրաստած հարցերը 25 կետերից։ Խոստացվեց, որ այդ հարցերը կընտրվեն համապատասխան անձանց եւ որոնց կկատարվի այդ քննարկումը։ Այդ 10%-ը կարող է իմ ընտանեկան բյուջեի վրա այնպիսի ազդեցություն թողել, որ ես ուղղակի չկարողանամ, այսինքն իմ ընտանիքի, իմ երեխային նորմալ բարեկեցիկ ապահովել այսօրվա պայմաններում։ Նույն հարցը տրվեց եւ այնտեղ եւ ասեց այնտեղ պատասխանը եղավ հետեւյալը, որ իրենք գիտեն այդ ամենի մասին եւ իրենք կփորձեն ինչ որ լուծումներ լինել կամ ինչ որ բաներ։ Բրավո։ Եվ ասեց, եւ ասվեց, որ հետ ասվեց հետեւյալը, որ մենք ինչ որ լավ լուրեր կամ նմանատիպ բաներ կիմանանք, բայց դեռ վաղ է։ Եվ բայց ինչի՞ չեն մասնակցում։ Ում հետ էին։ Այդ ազգանո Թադևոսյան։ Հարցին մենք հարցրեցինք ինչի՞ չեք մասնակցել եւ պատասխանը հետեւյալն եղավ, որ իրենց խմբակցության նախագահ արդեն դա օֆիցիալ ինչ որ լրատվամիջոցներով կամ պարլամենտ ԵՄ կայքում դա ներկայացվելա, թե ինչ են ստում են։ Ներկայացվելա թե կներկայացվի։ Ասես կամ ներկայացվելա արդեն կամ կներկայացվի։ Վերջում ասեց, որ սպասեք լավ անակնկալներին։ Այսինքն սպասում ենք, որ այս հարցը պետքա դրական լուծում ստանա։ Ընդ որում նաեւ մեր կոնկրետ առաջարկները, այսինքն մենք կոնկրետ առաջարկները հնարավորություն կունենանք ներկայացնելու։